Փորձեք ձեր ֆինանսական գիտելիքները եւ հմտությունները Visa-ի եւ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի կողմից մշակված ֆինանսական ֆուտբոլ ինտերակտիվ եւ հետաքրքիր խաղի միջոցով։ Ֆինանսական ֆուտբոլ խաղը կօգնի զարգացնել ձեր ֆինանսական գիտելիքները եւ ձեռք բերել նոր հմտություններ՝ վայելելով խաղը եւ պատասխանելով հետաքրքրաշարժ ֆինանսական ոլորտին վերաբերող հարցերին։ Ֆինանսական ֆուտբոլ խաղը ունի բարդության 3 մակարդակ. 11-ից 14, 15-ից 18, 18 եւ բարձր տարիքային խմբերի համար։ Բարդության մակարդակը ընտրելուց հետո դուք պետք է ընտրեք այն երկիրը, որով ցանկանում եք խաղալ, ինչպես նաեւ հակառակորդին։ Խաղի ընթացքում գոլ կարող եք կփել այն դեպքում, եթե արագ եւ ճիշտ պատասխանեք համապատասխան ֆինանսական հարցերին։ Խնայողությունների, բյուջեի կառավարման, պարտքերի կառավարման, ֆինանսական զերծարարությունների եւ խարդախությունների վերաբերյալ։ Սխալ պատասխանների դեպքում գնդակը փոխանցվում է հակառակորդին։ Արդեն ավելի քան 20 երկրներ համագործակցելով Visa-ի հետ թարգմանել եւ ադապտացրել են խաղը իրենց երկրներում ֆինանսական գիտելիքները եւ հմտությունները զարգացնելու նպատակով։ Ֆինանսական ֆուտբոլ խաղը հասանելի է 3w.abcfinance.am կայքում։ Խաղացեք, սովորեք եւ ավելացրեք ձեր ֆինանսական գիտելիքները։